Crystal Line, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Այդ հարցակ բարձես, Արցախի անկախությունը այսօր վտանգված է, ես չգիտեմ, կարելի ասել կա թե չկա այդ անկախությունը, երևի բան կստացվի էլի մի տեսակ, եթե ասենք, գիտեք, մենք ունենք անկախ Արցախի Հանրապետություն, ոչ, այսօր կախված է Ռուսաստանի Դաշնության կմարչությունից, թե կմնա, չի մնա, ինչ ճակատագիր է սպասում Արցախին, ունենք այսպիսի ողբերգական իրավիճակ, Խելամիտ մարդիկ ասում էին այն երկրներում, որտեղ ունենում թուրքական հեղափոխություն, սպասեք տարածքների կորուստ, տարիներ շարունակ ասում էին, որ Արցախը Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորն է, բայց երևի շատ ավելի ճիշտ չեշտադրում պիտի անեինք, կհամաձայնեք երևի պարոն Հանրապետյան, որ ինչ-որ իմաստով Արցախի Հանրապետությունն է, նաև մեծ իմաստով Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը, որտեղ մենք տեսանք, որ Արցախի անվտանգությունը կորցնելուց հետո այսօր մենք դողդողում ենք Հայաստանի Հանրապետության պետականության վրա, որտեղ իսկապես վտանգված են։ Հետաքրքիր մի քանի տող է գրել ընդհանրապես պարոն Բագրատյանը, ես շատ կուզենայի ընթերցել այսօր Արցախի, որտեղ շատ համառոտ է, բայց շատ տեղին։ Այսօր, հա, ին հետո այսպիսի բան, այսօր շատ մեկ երկու բան ընթերցեցի, շատ կարևոր էր, որ նրանք, ովքեր Արցախի անկախություն, ինքնուրույնություն, ազատություն ասելով եկան իշխանության, ընդհանրապես մի քանի տարի հետո ասացին, որ Արցախը կարող է այս կամ այն կարգավիճակով լինել Ադրբեջանի տակ, սա մեկ այդ գիծը տարան, և երկրորդ կարծում եմ ամենամեծ ողբերգությունը, որ բաժանում տեղի ունեցավ հայաստանցի և արցախցի, սա էր։ Ընթերցեմ, հա, պարոն Բագրատյանի խոսքերը, այսօր Արցախի անկախության օրն է, շնորհավորում եմ բոլորիս, լավ օրերը դեռ գալու են, ինչ որ կատարվեց, մենք ենք մեղավոր, 3000 տարվա քաղաքակրթություն ունենք, բայց չենք հասկացել, որ հայրենիքն անբաժան է, զբաղված ենք հայրենիքի մի մասը տալով, մյուս մասը փրկելու գործով, ամբողջ աշխարհում խելացի ազգերը սովորում են ուրիշների սխալների վրա, մենք անգամ մեր սխալների վրա չենք կարողանում սովորել ու դասեր քաղել, այո, այս ազգակործան պատուհանները զբաղված են հայրենիքի մի մասը տալով, բայց իրականում մենք տեսնում ենք, որ ողջ երկիրը կորցնելու վտանգի առջև ենք։ Խնդրեմ, ես չգիտեմ տոնականը ինչ է, սեպտեմբերի 2-ն է, այսօր Արցախում ինչ է, պարոն Ավետարյան։ Սեպտեմբերի 2-ն։ Ամեն դեպքում, որպես այդպես պետական կազմավորում, ճիշտ է, որ այդպես պետության կողմից առաջնորդին Հայաստանի Հանրապետության կողմից ճանաչված պետական կազմավորում էր իր պետական ինստիտուտներով, որոնք մրցակցային էին, և պատական չէր, որ 94 թվականի հրադադարի հաստատումից հետո Ադրբեջանը միայն 2020 թվականին պատերազմ սկսեց Արցախի դեմ, որովհետև ինքը համոզված էր, որ կան բոլոր նախադրյալները, որ այդ պատերազմը իրեն կարող են հաղթել։ Իսկ մինչև այ Արցախի պետական ինստիտուտները փոքր թվականակով, բայց մրցունակ Ադրբեջանի հետ, թիկունքին էլ Հայաստանը, դիմագրավում էին թուրք ադրբեջանական տանդեմի բոլոր են տեսական և գործնական արձակումներին, որը լավագույն ձևով հետ էր մղվում, և վերջին փորձ 2016-ին ցույց տվեց, որ 2016-ին ևս Ադրբեջանը փորձում է ռազմական առումով որոշակի հարցեր լուծել, չկարողացավ, և միայն Հայաստանում իշխանապահություն կատարումից հետո ստեղծվեց են անհրաժեշտ նախադրյալները, որով և Արցախում, և Հայաստանում սխալ կադրային քաղաքականության առաջնորդին ռազմական ոլորտի բանակի թուլացման, բարոյական վիճակի կտրուկ անկման, ժողովրդ իշխանություն բավականի լուրջ սեպ մտցնելու ժողովրդի տարբեր խավերի միջև հակասությունները դարձնել որպես ջերմաժան, այսինքն անհրաժեշտ բոլոր նախադրյալները ստեղծվեց, և նոր միայն դրանից հետո Ադրբեջանը Թուրքիայի և Թուրքիայի դաշնակից այլ պետությունների հետ ձեռնամուխ եղավ պատերազմին։ Իհարկե, փաստացի այդ ինստիտուտները չեն գործում Արցախի, որովհետև պետություն ասելով առաջնորդը պետք է հասկանալ ինստիտուտներ,
բանակն է, ազգային ժողովը, կառավարությունը եւ այլն, ցավոք սրտի, այսօր այլ իրողությունների մեջ ենք ապրում, այո, ճիշտ է ժամանակին բոլոր նրանք, ովքեր այդվում նաև ես, որ ասում էին, ոչ թե Հայաստանն է Արցախի անվտանգության եւ իշխանության, այլ Արցախը եւ մոնթեր պատական չէ ժամանակին ասում էր, եթե կորցնենք Արցախը, կփակենք մեր պատմության վերջին էջը, նկատելով Հայաստանը կորցնենք, հիմա այդ գործընթացի մեջ ենք։ Եվ Արցախում փաստորեն մեր հայրենակիցները եւ իշխանություն կոչված այնքան որքան իշխանություն կարելի ասել, մեկ խնդիր պետք է լուծել, որպեսզի այդ տարածքում հայերը մնան, որ պայն դուրս եկան Արցախի հարցը վերջնականապես սա է, եւ անվտանգությունը այնքան որքան որ Ռուսաստանը յուրաբերցրել է անվտանգության երաշխավոր, իհարկե տեղի լինում ինչ-որ զիջումների եկնումը, որպեսզի տարածաշրջանը չբռնկվի, որտեղ իր համար բռնկվել տարածաշրջան, Հայաստան-Ադրբեջան մեծ պատերազմ, որտեղ ինքը պայմանագրային պարտավորություններ ունի, ստիպված է միջամտել, մասնակցել մի կողմից ինքը, մյուս կողմից Թուրքիան, սա այն է, ինչ արևմուտքի պետք է, որ հարավային ուղղությամբ Ռուսաստանի ճակատ բացվի։ Ռուսաստանը այո, որոշակի առումով, ինչպես ասում են, իրեն զսպելով, այո, որոշակի զիջումներ գնալով, ինքը փորձում է առաջում ստատուս քվո պահել, առաջում սա։ Ինչը պետք արևմուտքին և ոնց է արևմուտքը փորձում իրավիճակի օգուտ իրեն օգտագործել, դա լավագույնը դերսերում է։ Սա հարգային հայտարարություն է Տուդրան հաջորդի Լավրովի այս հանդիպումը, այնց այդ կոնտեքստը։ Ասեմ ձեզ, փաստորեն Ռուսաստանը ինչ է, Ռուսաստանը ամենից անմեծ ստատուս քվո պահի, պատերազմ չունի, սա փաստում ենք, արձանագրում ենք, որ սա իրողությունը, առաջին, երկրորդ, դելիմիտացիա, դեմարկացիա գործընթաց Հայաստանն Ադրբեջան, այնուամենայնիվ Ռուսաստանի համար կարևոր է, որտեղ դրանով ինքը մի օջախ, որը ցանկացած պահին իր հարավային ուղղությամբ կարող է պայթել, ինքը հաշտանաբար չզոհացնում, որտեղ դելիմիտացիա, դեմարկացիա դա գոյություն ունեցող, ասենք մասնապես Ադրբեջանի հավակնությունները որոշակի առումով զսպող և վերջում այդ խնդրի լուծումից հետո Ադրբեջանը այլևս չունի պահանջներ, նույնիսկ եթե Ալիևը ամեն աստծոր ասի ինքը Զանգեզուրի միջանցքը ուզում է, Զանգեզուրի միջանցքը ոչ է, ձևավորությունը փաստը թխտում ամրագրված չի, դա զուտ իր ցանկությունն է, և Ռուսաստանը ամենջանում է այս վիճակը պահելու, խաղաղության պայմանագրին այս պահին Ռուսաստանը դեմ է, ինքը երևացող ու չերևացող ձևով ինքը փորձում է այդ գործընթացը, որը ամենավերջին փուլն է, այսքան հակասությունների դեպքում չի կարելի կնքել մի պայմանագիր, որը ցանկացած պահին կարող խախտվել, պայմանագիրը ընդհանրապես թուղթ է, որոշակի պարտավորություն, և եթե Ադրբեջանի և Թուրքիայի համար ստեղծվեն աշխարհակահաղաղական նորերողություններ, որտեղ ինքը ռազմական առումով կարող է վերցնել այնինչ ինքը ցանկանում է, որի մասին հրապարակավ Ալիևը հայտարարում է, պարբերաբար ներառել նաև Երևանը, իսկ այնինչ Էրդողանի մտքին է, Ալիևի շուրթերին է, այսինքն դա համատեղ միասին օպերացիա է, և այդ առումով նորից եմ կրկնում, Ռուսաստանը խաղաղության պայմանագիրը փորձելու է խնդիրները բազում լուծել, նոր հետո կհասնի խաղաղության պայմանագրին, որը 1 տարի, 3 տարի, 5 տարի, աստված գիտի, որքան ժամանակ է դա կնքվի։ Իսկ ինչ է ուզում Եվրոպան այդ հանդիպման երախորդի նախագահի միջնորդության, Եվրոպան ժամ առաջ խաղաղության պայմանագիր է ուզում, ինչու՞։ Ինչու իր համար կարևոր է խաղաղության պայմանագիրը, որտեվ խաղաղության պայմանագիրը դա նախ Հայաստանը ճանաչում է ուղղակի թե անուղղակի Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, այսինքն Արցախը Ադրբեջանի մաս է։ Եթե Արցախը Ադրբեջանի մաս է և այնտեղի բնակիչները ինքնաբերաբար որպես հետևանք համարվելու են Ադրբեջանի քաղաքացիներ, ազգության հայերը, այդ դեպքում ռուս խաղապարներ ինչ ունեն, ոչինչ չգործարուտ իրականացնել, բնականաբար դուրս են գալու, դուրս եկան հայությունը, դուրս է գալու, այդպես Արցախի հարցը, այդպես լուծվում, դա մեր Եվրոպան երբ որ խաղաղության պայմանագիրը ուզում, բայց իր նպատակը այդ հայաթափում չի, իր նպատակը Եվրոպայի այլընտրանքային գազամուղն է, և որպես այդ այլընտրանքային գազամուղը ռուսականին դեպի Եվրոպա մտնող աշխատի, իրեն պետք է խաղաղություն, պարտավորություններ Ադրբեջանի կողմից հայկական շահերի հաշվում, այսինքն Հայաստանի շահերը Արցախում և Հայաստանում ամբողջովին զիջում է, Ադրբեջանը բավարարված է լինում
որ Արցախի արձիլուծված է որտեղ այլևս հայ չի մնալու եւ երկրորդ մեղրիով այդ միջանց կոչվածը փաստացի եթե ստեղծվի դա նշանակում է որ գազամուղը դյուրին կերպով կարող է աշխատել Ադրբեջանի Թուրքմենստանի Ղազախստանի գազը ներառել եթե այդ գազամուղը միանա նաեւ Իրանի գազը դա Հայաստանի տարածքով մեղրիով Նախիջևանով Թուրքիայով մտնում է Եվրոպա Սա այլընտրանքային գազամուղ է եւ Եվրոպան սկզբունքորեն չի թաքցնում իր նպատակին։ Բայց այդ ամեն ինչը արվելու է հայկական շահերի հաշվին։ Ուզում է Ռուսաստան, որ դա լինի, բնականաբար չի ուզում, որտեղ այդ այլընտրանքային գազամուղը դա նշանակում է իր կողմից Եվրոպայի վրա գործնականում էական ռեալ ազդեցությունը գազամուղի տեսքով դա թուլացնում է կամ վերացնում է։ Եվ եթե դառնալ գումարենք, որ եվրոպական շատ երկրներ հայժարվել են ռուսական գազից եւ յուսները եւս այդ գործընթացի մեջ են, ապա եվրոպական երկրներում աշտան շեմին եւ ձմռանը բավականի ծանր վիճակ է ստեղծել ոչ միայն որ այդ երկրների տնտեսությունները այս ճանապարհ անգում են ապրում, այլև որ այդ ժողովուրդները փողոցային պայքարով միգուցե նաեւ փորձեն իշխանապողություն անել։ Դա համար եվրոպական երկրների կառավարությունները ամեն ինչ անում են այդ գազամուղը ստեղծելու համար։ Գազամուղը շանկը հայկական հա շայերի հաշվին այդ ամենի չի կառուցել, որը նաև հարվածում է ռուսական շայերը։ Այսինքն այդ առումով մեր եւ Ռուսաստանի շայերը համընդհանուր շայեր են, դամը Ռուսաստանը երբևիցե դուք ուշադրություն դարձեք եւ Մարիա Զախարվայի եւ Պեսկովի եւ Լավրովի հայտարարություններում դա չկա այդ խաղաղության պայմանագրի ավելի նախորդ հանդիպան ժամանակ միջնորդությամբ երբ այդ խաղաղության պայմանագրի ինչ-որ ժամկետներ են նշած շատ արագ հանդիպումից հետո Ռուսաստան արձագանքեց ասաց մենք այդպեսի խնդիր չեն բերինում ոչ խաղաղության պայմանագրի մասին չկա խոսք մենք կոմունիկացիաների բացում դելիմիտացիա դեմարկացիա եւ եւս երկու կետ այնտեղ ռազմագերիների եւ լղիմի հարակից շրջաններից դուրս եկած անձանց դե բնականաբար ադրբեջանցի մասն է վերադարձ ՄԱԿ-ի հովանուներ այսինքն այդ կետերը պետք է կատարվի մնացած այլ հարցեր դա այլ ժամանակի ուրեմն համարել նախատեսված բայց փաստը մնում է փաստ, որ Ադրբեջանը եւ Թուրքիան, ինչպես նաեւ իրենց անդրօվկիանոսյան գործընկերները ունեն Փաշինյան Նիկոլի վրա ուղղակի ազդեցություն, որը ես կարող եմ ասել, Ռուսաստանը առասուտ չի կարողացել չեզոքացնել եւ դա լավագույն ապացույցը այն է, որ նոյեմբերի 9-ի երակով հայտարարության մեջ 6-րդ կետի 2-րդ պարբերությամբ նախատեսված Բերձորի կամ Լաչինի Միջանսկի այլընտրանքային միջանցքը դեռևս 3 տարվա ընթացքում փոխադարձ համաձայնություն ձեռք պետք է բերվեր, որովհետև նաև Ռուսաստանը մասնակցում ուներ, փաստորեն Ռուսաստանի փաստի առաջ կանգնեցին եւ Հայաստանը եւ Ադրբեջանը ներառում նաեւ Արցախը, պարտադրելով որ ռուսները այդ միջանցքում էլ անելու բան չունեն, եթե հայ բնակություն չկա, ռուսը ինչ անում։ Թեև դուրս գալուց առաջ, եթե հիշում եք, Հայաստանը Ռուսաստանի դեսպանատան Կարգավիճակով երկրորդ դեմքը հարցազրույցի ժամանակ ասեց, այո, մենք դուրս չենք գալու, դա ինչու նշանակում։ Դա նշանակում էր, որ եթե Բերձորի, Աղավնոյ և Սուսի հայ բնակիչները, ընդ որում մի մաս արդեն դուրս էին եկել, մինչև այս վերջին հա գործընթացը, եթե դուրս չեն գալիս, ավելին, եթե թվաքանակը էականորեն ավելանում էր, ապա ռուսները մնում էին։ Բայց փաստը մնում է փաստ, որ Հայաստանի Արցախի իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների համատեղ պայմանավորվածությամբ այդ տարածքները լքվեցին։ Ոչ միայն լքվեցին, այլև ստիպեցին այդտեղ բնակիչներին ու իրենց տները, որից ձեռք չվնասում։ Սա փաստ է, որում քրեական գործեր հարուցեցին 2-3 բնակիչների նկատմամբ, որոնք իրենց բնակարանները այրել են։ Ճիշտ է, հետո դրանից հետո այդ գործերը ոնց որ թե կարճվեց, հա, հայտարարության դրա մասին։ Բայց ակնհայտ է, որ ուղղակիորեն Ադրբեջանը աշխատում է եւ Արցախի իշխանությունների հետ եւ Հայաստանի իշխանությունների հետ ուղղակի աշխատում։ Այսինքն ունի գործիքակազմ, ունի լծակներ եւ անհրաժեշտության դեպքում այդ լծակները օգտագործում է Իշայերը։ Տեսականորեն չի բացառում, որ այս խաղաղության պայմանագրի բանակցությունները, որը տանում է Եվրոպան կամ պատասխանատուն Եվրախորհուրդների նախագահով, Ռուսաստանին եւ մեր ժողովրդին Արցախի մեր հայնակիցներին փաստի առաջ կանգնեցնել։ Այսինքն պարզ է, որ այդ խաղաղության պայմանագիրը այնուամենայնիվ Հայաստանը եւ Ադրբեջանը պատրաստում են, այդպես ինչպես ասում են գաղտնիության պայմանները, մեկ էլ վերջին պայն ասեն պատրաստ են եւ մենք պատրաստ ենք ստորագրվում։ Այսինքն դա եւս փաստի առաջ կարող է կանգնեցնել եւ մեզ եւ Ռուսաստանին, այնպես ինչպես այդ միջանցքի այլընտրանքային միջանցք կառուցման ժամանակ եւս փաստի առաջ կանգնեցին։
Այդ արմով վիճակը բավականին ծանր է, ներառյալ նաև, որ Հայաստանի իշխանությունները գործընթաց են սկսել ձերբակալել նախ ըստ իրենց բոլոր այն մեղավորներին, ովքեր պատերազմի ժամանակ զբաղեցին են բավականին մարդապաշտներ, մասնավորապես Արզումանյան Միքայելի, որը 12 օր պատերազմի ժամանակ վերջին 12 օր եղել է պաշտպանության բանակի հրամանատարը, ես չեմ բացառում, որ շարքը շարունակվի, այսինքն զինվորականներ բարձրացան եւս ձերբակալվեն, ներառյալ նաեւ Հայաստանից զինվորականներ. Այդ ամեն ինչի համար է, նախ Փաշինյան առաջնորդին չզոհացնում է բոլոր այն պոտենցիալ վտանգներ, որ ինչ որ մի բան, օրինակ տեսականորեն նայենք, որ Ռուսաստանը տեսնելով, որ այնուամենայնիվ իր հսկողությունից Հայաստանի Ադրբեջանի ղեկավարությունը միմյանց հետ պայմանավորվելով դուրս է գալիս, կարող է որոշակի լծակներ գործիքակազմ օգտագործել պրոցեսների կանգնեցնելու, կասեցնելու կամ Հայաստանը որոշակի արումով որոշ քաղաքական գործընթացներ գործնականում սկսելու, ապա այդ գործընթացների մեջ էական դեակատարում կարող են ունենալ նաև զինվորականներ նախկին։ Մեկ այլ կարծիքներ էլ կա, ինչու համար դա երկրորդ է, ես ասեմ, վերջերս մի երկու օր առաջ կամ ավելի շուտ 3 Փաշինյանի աշխատակազմի ղեկավարի տեղակալ նույնիսկ վիրավորական ասել վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալը, այսինքն տխուրը, եւ այդ անձնավորությունը Տարոն Չախրյան անազգանով իր մոտ մի ստատուս է դրել, պաստորեն այս ձերբակալության հետ կապված, ուրեմն ենթատեքստով հասկացնելով, որ այդ Շուշիի հանգման կամ պարտությունը այս կամ այն ձևով կապվելու է Անդիմադիր դաշտի հետ. Ես չեմ բացառում, որ Պարոչեմիսուրը կարող է պարզի, որ իշխանությունները նախ քարոշչական արմով, իսկ հետո ավելի առարկայական գործընթաց սկսեն, որ իբր երկրորդ երրորդ նախագահներն են մեղավոր, իրենց ազդեցությունը օգտագործել են Ղարաբաղում հրամ կազմի վրա, որպեսզի ենթադրենք տարածքը։ Դա զավեշտ է, եթե նկատի ունենանք Շուշի հետ կապված, սկզբում ասեցին Ծառուկյանն է մեղավոր, թե ինչ իր կուսակցականը, հետո Վանեցյանն է մեղավոր, Ոհանյանը, Սեյրան Ոհանյանն է մեղավոր, չէ՞, դա սա զավեշտի բանից է։ Բայց եկեք այսպես ասենք, հա, մենք նաև ընդունենք որոշ իրողություններ, որ իշխանությունները անում են քայլեր, որ այո, առաջին հայացքից զավեշտի, բայց հետո իրենք բավականին այդպես հետևողական հետամուտ են լինում։ Ասենք $10 երկիրի փրեթ է դավաճանած մարդկանց, արեցին է, թատրոնը խաղացին, հետո լավ, հիմա բոլորին բաց թողեցին։ Հիմա ասենք այսպես, շոու են անում, մեր շուրջի շարունակ, բայց հիմա ասենք այսպես, օրինակ ասենք զավեշ չի արդյոք ենթադրենք բուհերում դիմորդների կտրուկ հանգումը, որը իրենց վարած քաղաքականության հետևանք է կրթական համակարգի եւ ընդհանուր օրինակ դրա մասին խոսեն, եւ դա լուծելու համար հիմա բուհերը տեղափոխում են Արագածոտնի մարզ, որտեղ այդ շենքերը, որը քաղաքի կենտրոնական մասում է եւ դա նույնիսկ կարելի ասել հարյուրավոր միլիոնավոր դոլարով արժողություն ունեն, այդ մի 5-6 բուհը, որը Երևանի կենտրոնում է, ունի ախորժակ ունեցողը, բայց շենքերը ախորժակ չունի, եւ Փաստորեն արտակուս զավեշտ է թվում, բայց եթե Վարոչեմիսուրը, եթե զավեշտ չէ, եթե մեծ Սուրմալուին, չէ, Սուրմալուին մեծ ախորժակ Երևանի կենտրոնում այն է պատմամշակութային ամուսարանը, նա կետպես Զավեշտը Փաշինյանի հիմնավորումն է, դա զավեշտ է, թե ինչու է ուզում տեղափոխել, հա, բայց փաստը մնում է փաստ, որ այդտեղ կարող է կոնկրետ գործընթաց սկսել։ Դե պիտի համահուշ դարձնեն, ես քիչ առաջ ասացի, որ մենք ասելով Թուրքիան մտածում ենք, թե բան Ստամբուլ, չգիտեմ ինչ, բայց Թուրքիան նաև նախնադարի մեջ 17-րդ դարում ապրող նաև տարածքներում է, ես եղել եմ այդտեղ, քիչ առաջ ասեցի, այնտեղ գյուղերը մտնում ես, բանը հողի հատակները, նա հիմա ինքը պետք է բան անի, էլի մեզ հավասարեցնի դրան, բոլոր առումով ինքը ավիրում է, գիտեք, այն ճակատագիրը, որը տեսականորեն պատրաստում են, ասենք այսպես, երևացող գոնե Ադրբեջանը Թուրքիան, թե այլ խաղացողներ կան պլանավորող եւ այլն, իրենց ինչը պետք, այս տարածքը Հայաստանը ինքը պետք ճանապարհ լինի, երկար ճանապարհ, բայց ցանկացած երկար ճանապարհ ընթացքում մեքենաները, որ շարժում են, նաեւ պանդոկատներ են, այդպես գիշերակազմներ, օթել եւ մոթելներ, հա, ավելի խիստ շեշտադրումներով բաներ չասեմ, ասենք այդ հոգնած վարորդներին հանգստացնող տիկնայք եւ այլն,
Հայաստանը սկզբունքորեն դա էին դիտում, որտեվ այդ տրամաբանության մեջ է մտնում նաև օրերս զինծառայության մասին օրենքի մեջ որոշակի փոփոխություններ, որտեղ 24 միլիոն դրամով փաստորեն զինծառայողը 4.5 ամիս կարող է ծառայել, բայց որը ինքը չի ստանա անհրաժեշտ գիտելիք, այլ չեմ ասում փորձառություն, եւ բանակը, որը որ մեր զորակոչային բանակը երկուսյան վրա է հիմնվում, մեկը սպայակազմ է, մյուսը ժամկետային զինծառայողներ, իրենք հիմա սրանով ժամկետային զինծառայողների թվականակը կտրուկ նվազեցնել են, որտեղ մեծ հարուստ իրենց զավակներ միանշանակ ազատելու են, դեռևս չէր մի մեծ հարուստ, որտեղ ցույց տա, որ իր զավակները ծառայել են, նախ լրիվ հակառակը չեն ծառայել, տարբեր պատճառներով ազատվել են, եւ երկրորդ միջին խավի անձինք, որոնք ունեն բիզնես եւ այլ, նրանք եւս աղքատ խավը մնում է իր զավակներին կամ համակերպվել է տիրողության հետ կամ ուղղակի ժամանակից շուտ զավակներին վեստի արական սերի տղաներին եւ Հայաստանից դուրս գալիս, այսինքն արտագաղթի տեմպերը բավականին մեծ կլինի։ Դուրս է գալիս, որ մեր զորակոչային բանակի մեկ սյունը, իդեմս ժամկետային զինծառայողների զորակոչվածների թվականակը կտրուկ անկում է ապրում, եւ մյուսը սպայակազմն է։ Հիմա սպայակազմի վերաբերյալ ես մի քանի իրողություններ ասեմ եւ կտեսնենք, որ սպայակազմի ինստիտուտը եւս փակվում է։ 1-2 տարի հետո մենք բանակում մեծ հաշվով սպայակազմ չենք ունենա, որը մարտական խնդիր կատարի։ Որտեւ ես վերջին 4-5 տարվա ընթացքում ռազմական բոյերում դիմորդների քանակը կտրուկ անկում է ապրել, այսինքն մարդիկ չեն ուզում երիտասարդները սպանել նել։ Սա առաջին, երկրորդ, երկու ռազմական բուհից բուհերի խոշորացման կամ օպտիմիզացիայի հիմնավորման մեկ բուհը միավորվում է մյուսին, իսկ ռազմական մասնագետությունները հաճախ իրենց նյութատեխնիկական բազայով այնքան էական տարբեր են, որ դրա համար առանցին բուհեր են ստեղծում, եւ ոչ թե մեկ բուհի մեջ բոլոր մասնագետությունները, Խամփերյանցը, որտեղ այլ մասնագետություններ, օդաչուններ, հոպ եւ այլն, հիմա հրաձգային կրթություն ստացող ուրեմն բուհի Վազգեն Սարգսյանի անվան, այդ բուհին են միավորում, դիմորդների քանակը կտրուկ անկում է ապրում, կարգով ես կարող եմ ասել այս տարի Ռուսաստանի Դաշնությունը ամեն տարի անվճար տեղեր է տրամադրում լրջագույն մասնագիտությունների համար, իսկ մեր բուհերը այդ մասնագիտություններով չունեն ոչ դասախոսական կազմ, ոչ նյութատեխնիկական բազա, որ պատրաստ են սպանել Ռուսաստանը, ինքը անվճար է տալիս, ունենք անհիշելի ժամանակներից փոխադարձ պայմանավորվածության Ռուսաստանի հետ, եւ հիմա այս տարի կարգով դիմորդների քանակը քիչ է, ոչ թե 5%, 10%, այլ 100%, 100%, 10 անգամ չէ, ավելի շատ, 1000, մոտապես այսպես, ասենք ենթադրենք մոտ 160 տեղի, ասենք 16 հոգի են տվել, այսինքն այդ նշանակում, որ 2-3 տարի հետո այդ մասնակցությամբ սպայակազմ չկա, տեխնիկան սպասարկող անձնակազմ չկա, եթե սպայակազմը չկա, պակաս է, չեմ ասում, որ պատերազմից հետո բականին մեծ հոսք եղավ սպաների կողմից, որոնք զեկուցակիր գրեցին դուրս եկան, այսինքն դա ևս սպայակազմը պակաս են սպանակում, եւ վաղը չեմ սուրը Փաշյանը ասել է, սպայակազմ չկա, ժամկետային զինծառայող չկա, բանակն ինչի համար են պահում, ավելով բյուջեն ծախսերա նախատեսած, բանակն էլ են փակում, այն որ բանակն էլ փակեց, Հայաստանը դառնում է, դրա համար եմ ասում, մեծ ճանապարհի մի հատ քարվանսարան, պանդոկ եւ այդ առումով բանակ չունես, դու սպասարկես, այդպես է, երկիրը, որը բանակ չունի, իսկ իր հարևանները, որոնք բականին ագրեսիվ են, իրենք նվաճ տարբեր ձևեր կա, հա, հիմա միջնադարը չի, ինչպես ասում են, ավելի նուրբ ձևերով, նու աջարյա է դառնում, այսպես ասենք, բանակը փակեցին, բայց այնուամենայնիվ կրթական համակարգ կա, բաթե լավ բուհեր կան, որտեղ մարդիկ մասնագիտություն են ստանում, գնում են դրսում, վերապատրաստում են, ասպիրանտուրան են սորում, եւ որպես մասնագետ մի մասը հետ է գալիս, այդ մարդկանց դյուրին կերպով չես կարող խաբել, մանիպուլացնել եւ այլն, որովհետեւ իրենք գիտելիք ու փորձարություն են, հիմա որպեսզի դա էլ չլինի, այսինքն պանդոկում աշխատելու համար պետք չի բուհ ավարտել, հիմա Հայաստանը մի հատ մեծ պանդոկ են սարքում, մեծ քարվանսարայ, դրա համար պետք չի բուհ, այդ բուերը այս կամ այն չափով ինքնիշխանություն անկախություն ունեցող երկրներն է պետք, որտեղ տալիս է գիտական էլիտան, տալիս է ինժիրատեխնիկական էլիտան, հիմա պետք չի պանդոկում աշխատելու համար, նորից եմ ասում, պետք չէ, եւ այն գործընթացը, որ Փաշյանը հիմա տանում է կրթական համակարգի հետ, այդ բուերը տանը շանկո բուերը փակել, համոզված եք, այստեղ մի 2-3-4 բուհ է Երևանում մնալու, որոնք որ Հայաստանի կառավարության հետ որից առնչություն չունեն, ամերիկյան համասարանը կմնա, հա, ֆրանսական համասարանը կմնա եւ այլն, այս իրողությունների պայմաններում դա համար Հայաստանի լավագույն դեպքում ճակատագիրը որպես պանդոկ
ճանապարհ թուրքական աշխարհի համար վատագույն դեպքում, երբ պահգա Թուրքիան եւ Ադրբեջանը իրականացնելու են Հայաստանի ուղղակի զավթում։ Դեռևս հիմա աշխարհակահական իրողությունները այն չեն, որ իրենք զավթեն, բայց փոխարենը կառավարչական առումով իրենք փորձելու են որոշումներ կայացնելու առումով, որ ըստ իր մարմին կառավարությունը ամբողջովին իրենց շահերը սպասարկող ուժեր ստեղծել ֆինանսալման, բայց եթե պահգա ուղղակի այստեղ ուժով է վերցնելու, այստեղ ով ցանկանում է մնալ, ով չէ ուղղակի դուրս է գալու։ Սա ինչպես ասում են Մոնթեի նորից հիշեն, կփակենք վերջին էջը։ Այդ վերջին էջի գործընթացի մեջ ենք հիմա բոլոր առումներով։ Եվ նաև տեսակետ կար, որ հատուկ հանդիպումից առաջ Արզումանյանին ձերբակալեց, որպեսզի ցույց տա, նախ այդպես նվերի պես ինչ-որ մի բան, և որ ինքն է որոշում Արցախի, հա, ինք ունի այնքան իշխանություն, որ կարող է ցանկացածին, այո, այդ թվում նաև Արցախի, ես չեմ բացառում, որ պատերազմի ժամանակ Արցախում թիվ 1 ռազմական պատասխանատու անձը, իսկ 12-որ Միքայելը եղել է թիվ 1 պատասխանատու պաշտպանության բանակերարությունը, սա հաշվեք Ալիևի հանդիպան ժամանակ այդ նվերը, եթե հին ժամանակներում գլուխն էին տանում, ի խոնարհումն եւ ի ընդունումն դիմացինի ենթարկվելու, տանում են իր հրամանատարների դիմացի Թշնամի պետության դեմ մարտնչող անձած գլուխը կտրուկ տանում են, հիմա այստեղ գլուխը չեն տանում, բանտարկում են, դե բանտերն էլ իրենց վերահսկողության ներքո է, հիմա ինչ իմանանք, որը որից հետո է լինելու։ Այո, սա իր մեջ մենք կարող ենք նաև գնահատել, որ նման ենթադրեց Սահակյանը, գնահատելով գեներալը ասել է, նախ ինքը վերջում է, հա, ղեկավարել, եւ կարծեմ մինչ այդ արդեն պատերազմի ընթացքը կանխորոշված էր, այստեղ շատ բան է ասացել ես խոսքերի մեջ, Արաքսի հովիտով Ջեբրայելով, որը Ադրբեջանի փաստուն իրական հիմնական հարվածային ուղղությունն է եղել, եթե 16 թվականին հարվածային ուղղությունը կենտրոնն էր, իրենք երկու թևերով հարձակվեցին, կենտրոնը դա Աղդամ, Ասկերան, Ստեփանակերտն էր, ամենակարճ ճանապարհը, այդ կենտրոնում ծախողվեց հարձակումը, եթե հիշում եք, տասնյակ տանկեր Արցախի պաշտպանության բանակի զինծառայողները հակատանկային միջոցներով խոցեցին, նույնիսկ այդ տանկերը ռեսերս չէին իջել, տեսագրությունները կա, եւ այդ կենտրոնում, որ ճեղքում ապահովին այդ տանկերը, չեղավ։ Այս անգամ հարձակման հիմնական ուղղությունը կենտրոնը չէր, ոչ էլ հյուսիսն է կամ հյուսարևելքը, դա Արաքսի հովիտն էր, և նրանք կարողացան այդ Արաքսի հովիտով ճեղքումը, Ջեբրայելը պետք է այդ առումով դվերսնեին։ Այո, վերջին նշանակումը, որ արվեց պաշտպանության բանակի հրամանատարի, Ադրբեջանը արդեն իր համար այդ խնդիրը լուծել էր, այդ ճեղքման խնդիրը լուծել էր, այստեղ արդեն հետևանքների մասն է խոսքը, բայց այնուամենայնիվ Փաշինյանը ասում է, որ ինքը տեր ու տնօրինություն անում է Հայաստանում, Արցախում, ինչ ուզում, ոնց ուզում անում է, որից է խնդիր չկա, այսինքն եթե որիցը մեկի մտքով դրսում ասում է, ներառալ նաև Ռուսաստանը, այսպես ասենք, ներառալ նաև Իրանի Իսլամական Հանրապետության ղեկավարների, որ Փաշինյանին հերացնելով կբերեն մեկին, որտեղ գոնե այս կամ այն չափով սպասարկի առաջնորդին հայկական շահերը, դրանով տարածաշրջանում ապահովելով նաև Ռուսաստանի եւ Իրանի շահերի համադրումը, ապա Փաշինյանը եւ իր տերերը, ասենք այդ ուժային կենտրոններին, այդ մեր հարևաններին, իրենք ցույց են տալիս, որ այստեղ ասողը եւ կատարողը Փաշինյանն է, ինչպես ասում են, ինքը որոշեց, ինքը ձերբակալեց, կապ չունի, 2-3 ամիս հետո այդ նախկինում իբր դավաճանության հոդվածով ձերբակալված այդ անձնացումից մասին փաստեր բացի թողեց։ Նույնը ինչու էր նման բան արել, որտեղ այն ժամանակ խնդիր կար պարտության մեղավորության առանցքը դարձնել դավաճանությունը, սա հատուկ հարուստական հնարք էր, հիմա այստեղ ևս մեղավորությունը բարձրաշան զինվորականներն են, ես դրա համարև ասում, որ սա առաջին ձերբակալությունը, ես չեմ բացառում, որ ձերբակալությունը շարք, այստեղ կոչընչեց, որ Արցախի իշխանությունները անմիջապես պիտի պահանջ ներկայացնեն, որ վերադարձնեն, եւ բայց արձագանք չի եղել, որովհետեւ Արայիկ Հարությունյանի գլխավոր խորհրդական է, այնուամենայնիվ ես անձը պաշտոնատար անձ է, սա նախկին զինվորական չի եղել զորացրված, սա Միքայել ինքը պաշտոնը զբաղեցնում, նախագահի գլխավոր խորհրդական, ինչտեղ կործանի չէ, եւ թափթփուկը մենք տեսնում ենք, որ ոչ մի բան չեն անում, շարունակում է, եւ նաեւ մի տեսակետ էլ կա, հիմա շատ բան սահուն կերպով փորձում է տանել նաեւ Վիտալի Բալասանյանի վրա, իսկ Վիտալի Բալասանյանը այն գործիչն էր, որ իշխանապողությունից հետո առաջիններից է, որ ասեցին ճաղ է սպասում, որ Արցախն են փորձելու հանձնել,
Առաջիններից էր, որ քննադատեց էս թուրքական իշխանությանը, խոսեց վերելակային դիվանագիտության մասին եւ ասեց, հենց այնտեղ արդեն վաճառվել է Արցախի ճակատագրի հարցը, լուծվել է եւ կարծեմ այդ խոսքերի համար էս ազգակործան պատուհանը պահանջեց, որ հերացնի Բաքու Սահակյանին, իրեն հիշում եք հետո։ Երևանում փորձեց ձերբակալել։ Երևանում փորձեց ձերբակալել Վիտալի Բարասանյանին եւ հիմա կարելի է կարծել այս Բերձորը բան ինքը չի ստորագրել, այս այլանդակությունը չի ստորագրել, չի հանձնել եւ ամեն ինչ արեց, որ հնարավորինս արագ հանձնել, կը նվեր մատուցեց Մեհրիբայան, բայց տեսեք Վիտալի Բարասանյանի շուրջը էս ամեն ինչը լինում է եւ ասում են վերջին մարդը, որ իշխանության մեջ կա, հայրենասեր, փորձում է փշանկների մեջ ինչ որ բան պահել, նաեւ սա այս ամենը անում է նրա համար, որ հասնի նաեւ այդ նպատակին։ Իր գործնեությունը, այս անձի գործնեությունը Հայաստան առանց Արցախի կարկախոսը։ Այո, եւ նրանք Ադրբեջանը եւս Ադրբեջանը ամբողջովին գործնություն է իրականացնում, որտեղ Արցախը Արցախի արտիլությունը հայաթափությունն է։ Այ այդ արմով գործնեությունը Հայաստանի օրվա իշխանությունը եւ Ադրբեջանի 101% ով համընկնեն, որտեղ ոչ թե ես տեսություն եմ ասում, այլ կոնկրետ այն քայլերը, որը կոնկրետ արվում են։ Ցավոք սրտի դա իր մոտ հաջողում է իշխանապողությունից հետո, երբ որ թիրախավորեց Ռոբերտ Քոչարյանին, հետո Մամվել Գրիգորյանին, իդեպ ես ասեմ, ոչ մեկ չէր խոսում, բոլորը վախեցած բան ինչ-որ կաշկանդված, Գառնիկ Իսագուլյանը այն բացառիկներից էր, որ անմիջապես ասեց, աշխարհակաղակական հարց է, խնդիր են լուծելու Արցախն է կիզակետում եւ հենց դրա համար են կենտրոնացել Ռոբերտ Քոչարյանի վրա եւ հենց դրա համար է փորձում ձերբակալը։ Դե իրենք հետեւողական աշխատեցի, չէ՞, պարոն Ապետյան, վարկավեկել, հեղինակազրկել, ինչ որ ստեր տարածել, հիմա այս ամենը տեղի ունեմ, ասում եմ, բոլորը վախեցած ձայն չէին անում, պարոն Իսագուլյանը խոսել դրա մասին, հիմա նմանատիպ մի ինչ որ բան է տեղի ունենում։ Ձայն հանողներ կային, չէ՞, շատ քիչ էին։ Շատ, եթե ես այն ժամանակ եւ այս ակումբը կար եւ հեղինակային հաղորդում ունեմ, ես շատ լավ եմ հիշում այդ ամինչը եւ ամենօրյա մի քանի ժամ եմ եթերներում էի։ Նույնը հիմա է։ 18 սեպտեմբերին էր Հանիրավի այդ գաղտնալսման գործով ինձ էին ուզում փորձել։ Այո, ինչու՞ որտեղ ես եւս ասում եի, որ ընդ որում ոչ թե սեպտեմբերին, շատ ավելի վաղուց։ Ավելին շատերին ուզ զարմացած ասում են, դե քեզ գիտենք որպես վերուցաբան, դու ես շատ մտածածին բաներ ես ասում, ասում եմ Փաշտյանին բերել են Արցախը պատերազմով հանձնելու, հանձնելու այն նաև պատերազմով, զոհերով եւ հայոց պետականության վերջի գործընթացի սկիզբը սա, բանանում ասում եմ, ինչ եթե ասենք մոտիկ մարդիկ չունեին, մի քիչ ջերմից ավելի այսպես վիրավորական բառեր կարող ասեին, ասեին մեր մասած էս ոչ իրականությունից հեռու բաներ, բայց կյանքը ցույց տվեց, որ նույն բաները ինձ էին ասում, բայց հիմա զանգարում, ասում են այն ժամանակ ասում էին, եղակ հիմա ինչ է լինելու։ Հիմա տեսեք, մենք նույն բանը կատարվում է հիմա, շարունակում է կատարել Վիտալի Բալասանյանի նկատմամբ եւ պետք է զգուշացնել, որ այս խայծը շուտ էլ չոգևորվել, չտարածել, որտեղ հրեշա, որ թշնամին տականքը, որ հիմա Հայաստանի ներսում է, կեղտոտ ծրագիրը փորձում է շարունակել։ Մեկ այլ հարց, հա, հիշում եք Արմեն Գրիգորյանը, երբ որ ասում էր գյումրեցիներ եւ Արարատ ինչու, որտեղ հիշում եք ընտրություններ կայացավ, այնտեղ ԿՊ-ին ձայն տվեցին, հաղթեց 60%։ Այո։ Եվ ասում էր բան խոսքերով, ինչ որ բառեր էր ասում Արմեն Գրիգորյանը, որ արարացիներ Թուրքիին բերում են ձեր տուն։ Հիմա ինչ անենք, շնորհավորենք, որ երեք չառաջ օրը վեդիում էին, այո։ Դե այդ վեդին որոշակի արմով ես մի վերլուծում կարդացի ամբողջովին համաձայնել Տովերտոնի պատուհաններով, այո, առաջին փորձ արվեց այնտեղ, եւ հիմա թուրքերը տարբեր տեղեր, տարբեր միջադեպերում, ինչու՞ միայն այդ կոնֆլիկտը, այստեղ կարող է հայ-թուրքական հարաբերությունների բարելավման այդ գործընթացը, որ գնում է, բանակցային գործընթացը, ասենք այստեղ կոնֆերանսներ կարող են առնել, երկու ժողովուրդների դարերով միմյանց հետ ապրելու անհատական շարքստեր ցելու Սումգայիթում, ինչպես էին կանանց կտրատում, ինչպես էին հայ կանանց, հա, այսպես մեջտեղից պատա, չէ՞ կարող են, չէ՞, օրինակ կարող է այդպես ֆիլմեր նստեն եւ միասին հայ, թուրք եղբայրական ժողովուրդը Մաքրուն ինչպես էին խոշտանգում այս իշխանությունները, այս իշխանությունները ունեն այսպիսի մոտեցում, իրենք փորձում են իրենց տերի պատվերով կոտրել կարծրատիպ։ Մենք այնուամենայնիվ Թուրքիա պետության հանդեպ ունենք կարծրատիպ, որտեղ մենք ցեղասպանված ժողովրդի հետ նորմալ ենք։ Բանն է, դա 3 չառաջոն էլ ախորդա տեղի ունեցավ, ընդամենը տարին կես առաջ։ Այդ կարծրատիպը կար միջև 88-ի վրա,
da, այսպես ասենք, ինքը գլուխ չէր հանել, բայց մարդկանց մեջ պատմական հիշողությունը կա։ Դա միանգամից պորտկաց 88-89 թվի Բաքու Սումգայիթ Կիրովաբադ, հետո պատերազմ, այսինքն այն ինչ որ մեզ մոտ լսելով պատմական հիշողությունով էր, մենք արդեն որպես ականատեսը այդ ամեն ինչին տեսանք, այո տեսանք, եւ այդ սերունդի մեջից գոնե ավակ սերունդ միջին տարիքի սերունդ շատ դժվար է այդ կարծատիպը անել։ Հիմա այն ինչ որ արվում է այդ վեդիում կոնկրետ այդ օրինակը, նաև ես ասում եմ շուտով կոնֆերանսներ, մշակութային հեր եւ այլն, մեր մեջից փորձում են կոտրել, որ դե թուրք են, թուրքը չի, ախր դուք լավ չգիտեք, իսկ այն ինչ որ Բաքու Սումգայիթ Կիրովաբադ եղավ, այդտեղ այդ մի քանի բաներ հանցակործներն էին, այդտեղ պետական մակարդակով ցեղասպանություն չէր եւ այս ֆոսֆորն ու ռումբերն էլ էլի թյուրիմացություն էր։ Էսի այո, այդպես սխալմամբ, սխալմամբ այդ իրեն գնել էին 2000 այս զանգվածային ոչինչ չհասան զենքերը, այո, սխալմամբ հաշմանդամել էր, դա էլ էր սխալմամբ, հա։ Հիմա մեր մեջ փորձում են այդ կարծատիպերը, որը շատ առարկայական է, եւ այլ, այդ բոլորը, այդ բոլորը հանուք է, այո, հիմա իրենց ամուր գործերի եւ ադամեջ որևէ կապ չունի, այ իրենց գործը դա է, հա։ Ուրեմն հստակ քաղաքականություն է, այնպես չի, որ որքան որ ասում են դիլետանտ, ես ասում հա դիլետանտությունը առաջին հայացքից մեկ ենք, բայց երբ որ քայլերի դրամաբանությունը շարունակականությունը մենք նայում ենք, ոչ մեն դիլետանտիզմ չի, այլ հստակ process է։ Միայն օրինակ բանակը կազմակերպելու, փակելու համար ընդհանրապես պետք է օրենքի մեջ այս փոփոխությունները կատարել, չէ՞։ Արիերովի ասում են դեղ-դեղ չեն հասկանում, ասում են, բայց դու հետևանքները նայեք, ինչ մի քան տարի հետո մենք բանակ չենք ունենա։ Հաջորդը մարդու իրավունքների պաշտպանը առաջարկել ԱԱՀ-ում կարող են աղանդավորները, ոստիկանություն կարող է բանակում արեստակցական միավորներ կրոնական հողի վրա եւս աղանդավորները։ Սա ինչի համար է, այսինքն երկիրը իմունիտետը, դա իմունիտետը բանակն է արտաքին ագրեսիայի ներքին դիմադրողականություն, իմունիտետը ազգային ամենության կառույցն է, ոստիկանությունը իր ապա համակարգը, այդ բոլորը ոչնչացում են, որովհետեւ նորից են կրկնում մեզ ճանապարհին, որտեղ պանդոկին է, պանդոկների ուրեմն շարքա կառուցում, այդտեղ ոչ մի իմունիտետ, ոչ մի բանակ, այդտեղ զուտ պետք է սպասարկվի նրանց բոլոր ցանկությունները, ովքեր այդ ճանապարհի տերն են։ Հիմա խնդիրը սա է, դրա համար բուերել պետք չեն, այս ամեն ինչ եւս բուական համակարգը քանդելու համար է, իհարկե ձեռքի հետ էլ ոնց փոխտի աշխատեն այդ շենքերը, կոպեկներով վերցնեն այդ տարածքներում բազմաբնական շենքեր կառուցեն, փողերը լվանան նաև այն իբր կառուցվող ապագա բուհերի համար եւ այլն, եւ այլն։ Հետո վերջում են իրան ծերած ճեղածով, ասենք այստեղ թուրքերը ամեն ինչ անելու են, որ վերջին հաշու իրեն տերիտորիալություն անեն, ոչ թե իրենց դրածունները, պահ գալու է զոհասեղան առաջին սանց է դնելու, որտեղ նաև ունեցված խլելու խնդիր կա։ Հետո շատ բան գիտեն, առաջինը գլուխները սրանց են տրցնելու, որ պայն որ թուրքերը ասին, որ մենք վերջ տերիտորիալություն դե Հայաստան մանենք, առաջին զոհասեղան իրանք են տրվելու, նաև իրանց ունեցվածքը։ Պատմությունը հզոր ուսուցիչ է, ուղղակի քանի որ իրանք տգետ են, որտեղ պատմությունը այդ ինչ որ դուք ասում եք, անվերջ կրկնվել է, հա, անվերջ տեղի ա ունեցել, ուղղակի իրենք չգիտեմ, կամ ինքնախապեյցիան պես զբաղված, կամ տգետ են, տեսեք մեր գործընկերներից մեկը հետաքրքիր գրառում է արել, շատ փոքրիկ արժե ընդունել, ընթերցել խորուրդ զգուշացում ԵՊՀ-ի եւ մյուս բուհերին։ Եթե չեք ուզում Սուրմալոյի օրը ընկնել, լսում եք, խելոք գլուխներդ կա, թողնում եք Երևանի կենտրոնի ձեր շենքերը Նիկոլին Սուկյասյանին ու հայդե աշտարակ, կամ որ չոլի ջանդամա, որ կկարգադրեն վանոյական մաֆիայի Հայաստանը զավթած պարագլուխները սուսուփուս առանց այլևալիչան, եթե որոշել են կանեն, իրենք ոչինչի առաջ կանգ չեն առնի։ Կարթա, այսա գրելա Վանո Սիրադեղյան դարի հանցագործը Հայաստանի իրական տիրակալ հոկտեմբերի 27-ից մինչև Արցախի Դավադիր հանձնում պատան պետության ոդիսականը։ Բանուն է, չէ, ասում, ազգեն, քեզանից կամուֆլաժը կմնա, այսքան շորը։ Մինչև հոկտեմբերի 27-ը 99-ը թիվանը շատ հայտնի խոսք ա, երբ Վազգենի քաղաքականությանը Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Վանոն դեմ էին 97 թվի վերջին 98-ի հետ հունվար փետրվար ամիսներին այն ինչ որ փորձեցին պատրաստել այդ արեստական իբր ինքնասպանության փորձեր, կրակոցներ, մեքենաները, Վազգենը շատ արագ, Վազգենը դրա դեմ առավ, բացահայտեց եւ դեմ առավ եւ խիստ, եւ դրանից հետո Վանոն այդ հայտնի խոսքը ասել էր Վազգեն, քեզան շուտով կամուֆլաժ կա, այսինքն շորը, այսինքն չես, այսինքն չես խփելու,
Հիմա ես էլ առնում այ համակարծիք եմ այնիչ որ այսօր արվում է եւ պատական չի որ այս անձինք այն ժամանակ նաեւ ամիջականորեն անձացից ոմ է փոխկապակցված ներել եւ Վանո Սիրադեղյանի հետ եւ բարեկամական խնամիական պատական չի ոչ պատական։ Իդեպ խելոք մարդիկ երբ որ իշ թուրքական հեղափոխություն եղավ պարոն Աբեթյան ասում էին ճիշտ է ազգակործան պատու ասես հեղինակային խոսքի հեղինակի հոգեզավակն է ինքը, բայց ինքը շատ ավելի արժե համակարգով Վանով կրողն է Վանո Սիրադեղյանի, հա, եւ հիացմունք է ունեցել Վանո Սիրադեղյանի նկատմամբ։ Համակարգիկ է։ Այո, եւ նույն արժե համակարգի կրողն է եղել եւ այնպես որ ասում էի սպասեք, այսպես ասած, այն ինչ որ անում էր Վանո Սիրադեղյանի, իսկ Վանո Սիրադեղյանը ինչ էր անում, հավերժ դեպս կա դատարանի որոշում, ստեղծել էր բանդա, մարդասպանների խումբ, որ ապացուցված փաստեր, այո, պետական պատվեր, սպանություններ կատարելու, այնպես որ կանցնի ժամանակ դեռ հայտնի չի, քանի որ ոմանք դեռ իշխանության են, դժվար է բացահայտել, եթե մեզ հաջողի մեր պետությունը փրկել եւ այս ազգակործան պատուհաններին հեռացնել, ես վստահ եմ, որ մի շարք մեծ հանցագործություն Արցախ հանձնել եւ 12000 հազ զոհ ունենալ եւ մնացած սպանությունները, ես կարծում եմ կբացահայտվեն։ Իսկ մենք տեսնում ենք, որ դա այդպես էր եւ մեծ պատերազմ եւ պայթյուններ Երևանի կենտրոնում եւ սպանություններ։ Մենք տեսնում ենք մարդիկ, որ համակարծիք չեն, ինչպես աբարանում, ինչ տեղի ունեցավ, տեղում գնդակահարություն, չէ՞։ Մոռացել ենք դրա մասին, պարոն Ափեցյան, ոչ մեկ չի հիշում, որ աբարանում ինչի համար, որովհետեւ այս մարդիկ թուրքական հեղափոխություն իրականացած մարդկանց չեն ընկալում, ինչ արեցին, տեղում գնդակահարեցին, ոչ մեկ չի խոսում դրա։ Այս մարդիկ համայնքապետ է այս մարդը, ինչու, որտեղ այս ժամանակ համաձայն չի եղել, ջարդեցին, ծեծեցին, բռնության ենթարկեցին, հետո ձերբակալեցին, մյուս զինվորականին ինչ արեցին, մարսպետը իր բանդայով ինչ վիճակում է, կոմայի մեջ է արդեն 1 տարի, զինվորական, չէ, շատ, 18-ին էր, խնդրեմ, 18-ին էր, դեպքը 18-ին էր, գնդապետը, որ այո, գնդապետը միջև հիմա կոմայի մեջ է, ինչու, որովհետև Վանո Սիրադեղյանի հոգեզավակը արժե համակարգ կրող է, այդպես են առաջնորդում, գնդակահարում են, ջարդում են, սպանում են, բայց կար մի խումբ, չգիտեմ քանի տոկոսը, որ ասում եք, այդ ինչի եք ուզում, նախկիններին ինչ չեք ուզում, որովհետև մեքենան, որ կանգնացնում են, չգիտեք ես ինչ կասեն, հիմա գիտեք ինչ են ասում ձեզ, որ կանգնացնում են, գնդակահարում են, օրինակ, բան չեն ասում, տեղում գնդակահարում են։ Եվ վերջին հարցը Ռուբեն Վարդանյանի հայտարարությունը, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, պարոն Ափեցյան։ Դժվարանում եք։ Չէ, չեմ դժվարանում, ես մտածում խիստ ասեմ, թե ոչ այդքան խիստ, գիտեք, ասենք, վարկածները տարբեր են։ Առաջին հայացքից եթե ասեք, հա, դուք եք, ասեք, օրինակ, ինչ եթե Ռուբեն Վարդանյանը չուներ, մեկ այլ ինչ որ հայ լիներ, որոշակի ֆինանսական հնարավորություններով, հայնասեր, որ իր հնարավորություններով միշտ օգնել է եղել է, օրինակ ասեմ, մեկի անունը Ռուբեն Վարդանյան տեղ եթե լիներ, ես ամբողջովին հավատայի այդ մարդու անկերսը, օրինակ, եթե լիներ Ավետիք Չալոբյան, այդ մարդ իր ամբողջ աշխատած տարբեր միջազգային կառույցներում եւ այլն, բայց իր հնարավորությունները ինքը փորձել է առավելագույն Հայաստանին օգտտալ, ինքը գլուխը կախած առանց գովազդելու, այս ուրիշ բաներ գիտեմ, օրինակ եթե ինքը նման հայտարարություն ես հավատայի Ավետիք, հիմա Ռուբենի, Ռուբեն Վարդանյանին ոչ մեն հավատալու ցանկություն չունեմ, այլ ես վտանգ եմ տեսնում, Ռուբեն Վարդանյանը քաղաքացիությունից հրաժարվեց Ռուսաստանի դարձյալ փաստ է, այո, իսկ ես կարող եմ ասել, որ այդ հրաժարվումից հետո ինքը հաշվում էր, որ լուրջ ֆինանսական կարողություններ դեր անձնավորությունը դուրս է եկել արևմուտքի պատժամիջոցների ցուցակից։ Վարկած է, կարող եք, դա մեկ։ Կարող եմ ասել, որ ինքը բականին մոտ հարաբերությունների մեջ եղել, եթե դա չի թաքցնում Մեծ Բրիտանիայում թագավորական ընտանիքի արքունիքի հետ, ասենք արքայազն Չարլզի հետ։ Այդ հաստատ կարող եք։ Եվ այդ ընտանիքի հետ, այդ ընտանիքի հետ պատական մարդիկ երբեք չեն կարող հայտնվել նախել շրջապատում, առանց այդ մարդիկ պետք է բական լուրջ փորձաշրջան անցնեն, նույնիսկ եթե Ռուբեն Վարդանյանի կինը ազգությամբ հրեա, դա էական չի,
շատերը կան, որ ազգության կանայքներ են, բայց արքայազն Չարլզի հետ չեն նստում Բերկենում և թագու մոտ, ասենք, ազատ ընդունելության չեն արժանանում։ Չարլզն է մի Չարլզը, մեկն է Չա Եվ այդ առումով Ռուբեն Վարդանյանը մեծ Բրիտանիայի իշխանությունների հետ փող կապակցված անձ է։ Ռուբեն Վարդանյանը այդ փող կապակցվածությունը քանով շատ պրագմատիկ անձնավորություն է։ Ես կարող եմ ասել, որ վականին լուրջ ֆինանսական ներդրումներ ունի։ Տարբեր երկրներում ոչ միայն Ռուսաստանում ներառել նաև մեծ Բրիտանիայում։ Հիմա հաշվել, որ ինքը վականին պրագմատիկ է, ես օրինակ այդ տեսանկյունից կուզենայի նայել։ Որ ասենք առնվազն ինքը ազատվել է այդ պատժամիջոցներից, որ իր բիզնեսի վրա արևմուտքը կարող է դնել, որը որ դրսում է, ոչ թե Ռուսաստանում։ Այսինքն ինքը հրաժարվել է Ռուսաստանի քաղաքացիությունից։ Չի պարոն Աբեթյան, որտեղ է նա սկզբում արդեն Ռուսաստանի գործարարների բիզնեսները։ Բայց իր ցանկությամբ չի, որ այդպես միանգամից գնացու հայտարարեց, այսինքն միջետ Վականին աշխատանք պետք է տալու, ինքը որ այդ գնացել է շարքային քաղաքացի չի լինելու։ Ես Արցախում։ Ամենայն հավանականությամբ, ամենայն հավանականությամբ։ Դե մի հուշում, գիտեք, չէ՞ նաև կողքով է կանգնած Մանետ Հանդիլյան։ Դե Մանետ Հանդիլյանը այն կուսակցության համանախագահներից է, որը ֆինանսավորում է Ռուբեն Վարդանյանը, եւ դա գաղտնիք չի, սա առաջին, երկրորդ։ Մանետ Հանդիլյանը այն կուսակցության համանախագահն է, որը մի շարք կարևոր քաղաքներում, ներառել նաև Մեղրիում, դա շատ կարևոր է, Մեղրիում բավականին ձայներ տարավ, ավականու անդամներ, մի կուսակցություն, որի մասին երևի ղեկավարների հարևանները, բարեկամները ընկերները չգիտեմ, որտեղ կուսակցություն կա, այսինքն ակնհայտ է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը թիվ է նկարել, այստեղ հաղթել է նկարիչը, վստահաբար եմ ասում, իրոք հարցում արեք ապրելու երկիր կուսակցության մասին, այն ժամանակ ով գիտեր, ոնց եմ ասում։ Նույնիսկ նրանք, ովքեր որ ճիշտ է շատ քաղաքականության մեջ մտածեին կամ փորձագետներ, որ հարցում ես, ասում են, հա, ի՞նչ կուսակցություն, Մանետ Հանդիլյան լսել ենք եւ այլն։ Հիմա եւ հետաբար իշխանություններին ասվել էր, որ ապրելու երկիր թվեր նկարվի։ Այն էլ Մեղրիում, պատկերացնում եք, գոնե Երևանի ինչ-որ շրջանում, որտեղ ասենք Ռուբեն Վարդանյանի բանկը, աշխատողները, միջավայր շրջապատկա, ասենք հա, ինչ-որ ձայներ տվել են։ Մեղրի նուր, ապրելու երկիր կուսակցություն ունի։ Եվ այնտեղ հետաքրքիր նաև բավական ձայներ հավաքում է Արամ Սարգսյանի, Արամ Զավենի Սարգսյանի կուսակցությունը։ Սա պատական չի, ես այն ժամանակ դեռևս ասի, որ կարող էր քաղ պայմանագիրը հավաքել, շատ, ինչու չհավաքես։ Իսկին եթե թվերը նկարում են, իր համար կարող է թիվ նկարել։ Ինչու Մեղրին տրվեց երկու իշխանությունները փող կապակցված, մեկը Երևացող, մյուսը Չերևացող, Ռուբեն Վարդանյանը դեռևս չէր երևում, Չերևացող կուսակցությունները, որտեւ շուտով Մեղրի քաղաքը, քաղաքապետը ավականին օրենքով վերապահված կարող է որոշումներ ընդունել, որը ուղղակիորեն մեր ազգային պետական շահերի դեմ լինի, ի դեպ ասեմ։ Եվ դա արվում է այլոց ձեռքով, ոչ թե քաղ պայմանագրի, ասենք քաղաքապետի ձեռքով։ Սա այն ժամանակ երբ ընդունվել էր, ես օրինակ նման միտք ասեմ, հաշանել Մեղրի կարևորությունը։ Եվ հիմա եթե նայում ենք, որ Ռուբեն Վարդանյանի համար ենթադրենք այն պաշտոնը, որի մասին գոնե խոսակցությունների մակարդակով կա, որ Արցախում ինքը ուրեմն ունենալու է, ոնց եմ ասում, ինքը չի գնացել դեռ շարքային քաղաքացի, որպես ինքը գնացել է քնել, ապրել, սնվել, եւ ինչ, չէ՞, իհարկե դրա համար չի գնացել։ Եվ եթե խոսակցությունները իրականություն դառնան, այսինքն դա ինքը դառնա Արցախում երկրորդ պաշտոնատար անձը, պետնախարար, այսինքն որը վարչապետի ստատուս ունի, գոնե խոսակցությունների մակարդակով են գնում, սա ինչ է նշանակում, որ արտաքին քաղաքականություն եւ ուժային կառույցներ ինքը չի զբաղվել, ինքը զբաղվել է միայն տնտեսությամբ։ Հիմա գանք հիշենք մեր Արմեն Սարգսյան կոչված նախագահին, որը 17 թվականին բերվեց Հայաստան, նշանակվեց Հայաստանի նախագահ, և կարծես թե շատ-շատերի համար պարզ չէ, թե մարդուն ինչու բերեցին։ Լավ, հասկանալի է, որ Մեծ Բրիտանիան իդեմս Արմեն Սարգսյանի ստեղ շահերի պաշտպանն է, բա այդ շահերի պաշտպանը գործնականում ինչպես է դրսևորվում։ Պարզվեց պատերազմի ժամանակ դրսևորվեց, նավթամուկը չվնասվեց։ Հիմա հաշվի առնելով, որ ինքը այդ առումով բականին պրագմատիկ էր և ճիշտ պահին ինքը գնաց Մեծ Բրիտանիա և հեռագիրտվեց, ու ինքը չի վերադառնա։ Ես եթե այդ տրամաբանության մեջ նայեմ, ուրեմն այստեղ կա որոշակի հիմքեր,
ենթադրելու, որ պատերազմից հետո մեծ բրիտանական բազմաթիվ կազմակերպություններ, այդ 7 շրջանները, որտեղ մենք ասում ենք օկուպացել Ադրբեջանը, իսկ Ադրբեջանը ազատագրել է, ոչ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի շրջանները, մեծ Բրիտանիան բավական լուրջ ներդրումներ արել, մասնավորապես հանքարդյունաբերության ոլորտում, ոսկի ուրան։ Հիմա ես կարող եմ ենթադրել, որ Ռուբեն Վարդանյանը Արցախի կողմից այդ աշխատանքները չխոչընդոտելու սմատրիա չի կարգվել։ Արմեն Սարգսյանի նման, Արմեն եկավ այստեղ Սարգսյան բերեցին, որ նախտամուխ չպայթի, մինչև վերջին պահը չպայթեց, ավելին Արմեն Սարգսյանը նաև տրված էր իրավունք, ինչ-ինչ օրենքներ, եթե ազգային ժողովը կամ օրենքի մեջ փոփոխություններ արվեր, ինքը կարող էր նաև չստորագրել։ Եթե հիշում եք, պատերազմի ժամանակ հապշտապ վարսկաների վերաբերյալ մի հատ օրենքի նախագիծ այստեղ բանարեցին, որ դրսից վարսկաներ Հայաստան չկարողանան գալ պատերազմի ժամանակ, որտեղ Ռուսաստանից մի քանի հազար, շատ ավելի հազար, մի քանիսից ավել տարբեր վայրից ներառել նաև Ղրիմից պատրաստ էին, որ գային Հայաստան։ Եվ օրենք այստեղ ընդունվեց վարսկաների վերաբերյալ, այսինքն և Արմեն Սարգսյանը դիստորագրել, այսինքն ինքը նոտար էր, որպես աշխատում է դառնում, էլի ինքը գործ արեց, գնաց։ Հիմա ես չեմ բացառում, որ և կարող եմ ենթադրել հաշվանել Ռուբեն Վարդանյանի խիստ պրագմատիկ անձ լինելու հանգամանքը, որ այո, մեզ բրիտանական կապիտալը, որը սկսել է արդեն աշխատել այդ 7 շրջաններում հանքարդյունաբերության ոլորտում, հայկական կողմից որից է խնդիրներ չառաջացնելու համար պատասխանատու անձանշանակվում, որ երաշխավորված կերպում մեզ բրիտանական կազմակերպությունները հանքարդյունաբերության մշակման մեջ իրենց բավականին դյուրին կերպով աշխատեն Արցախի հայկական կողմից, որից է խնդիր չառաջանա, այսինքն դա երաշխիք է, որտեղ մեծ հաշվով վտանգ կարող է լինել տեսականորեն, օրինակ, որ այդ հանքերը ինչ-որ աշխատանքի ժամանակ խափանվեն, ինչ-որ ենթադրենք պայթյուններ լինի և այլ, հնարավոր է տեսականորեն, ասենք Ադրբեջանը հայկական կողմին ինչ-որ տեղ վնասներ է տալիս, հայկական կողմն էլ ինչ-որ ձևով պատասխանում է, ձեռքերի միջև Բաքու չի ասում, բայց այդ շրջաններում որոշ հանքերի և այլ նկատմամբ կարող է համարժեք, ոչ համարժեք, շատ թույլ, բայց պատասխան տրվի։ Հիմա դե Ռուբեն Վարդանյանը, կարելի ասել, կարգվել է Սմատրիաշի անգլիական կապիտալ այդ հանքարդյունաբերությունում աշխատացնելու է։ Իրեն արդարացնելուց հետո, եթե այն ինչի մասին ես ասում եմ, ինքը ստատուս է ստանալու Արցախում, երկրորդ դեպքի, ապա ինքը որպես բարերար, որպես կազմակերպիչ, որ ներդրումներ է արել Արցախում և այլն, իդեպ հիշենք, ես այսօր լրահոսում կարդացի, մի օգտատեր էր Արտուրը Երազարյան, դաշնակցական ինքներ գրել այդ թեմայով, որ առաջինը Արցախից պատերազմի ժամանակ հանվեց Ռուբեն Վարդանյանի բանկը։ Այո։ Այսինքն խնդիրը նաև, հա, խնդիրը նաև, որ Ռուբեն Վարդանյանը, խնդիրը նաև, որ Ռուբեն Վարդանյանը սենց Արցախի հայության նկատմամբ մեծ սիրով, նվիրումով, զոհաբերության պատրաստ։ Պարոն Ադրբեջան, իդեպ մի դիտարկում, ինքը ասում են միլիարդեր է, չգիտեմ ինչ, բայց ինչ-որ 100 տուն է բնակարան է կառուցում, բայց գիտեք ինչ միջոցներով, այլոց հանգանակությունների, ասենք Սերգեյ Համբարձումյանը չէ՞ էլի, որ իր գրպանից գնացել է 100 հոգու համար, 300 հոգու, ուրանցային ամբ։ Ես պրագմատիկ անձնավորություն, այո, հանգանակվածի տեսականորեն հանքարդյունաբերության մեջ հայկական կողմից որպես նայող կարգվի Ռուբեն Վարդանյանը։ Եվ հետո իհարկե քարոշությամբ կներկայացնեմ, որ Արցախի ամբողջ պատմության մի քանի հազարամյա որպես եզակի բացառիկ կառավարիչ եղել է Ռուբեն Վարդանյանը, ուստի և հետո Սպիտակ ձյու վրա միգուցե նաև բերեն Հայաստան Փաշինյան Նիկոլին փոխարինելու, ես տեսականորեն չեմ բացառում, հարմար թեկնածուի ականջը կան չի Արմեն Սարգսյանի, հիշում եք չէ, որ եկավ էլի նույն կերպ։ Այդ թեմայով ես Արմենի հետ շատ եք խոսել, որովհետև այստեղ ապրելու երկիրը, երբ որ նոր սկսեց չեղած տեղից կուսակցություն ու թվեր նկարեցին, ես ու Արմենը նստած մինչև եթերը վերցնում ենք, ես Արմենին ասի, նայի նկարիչը նկարել է, թիվ ակնհայտ է, չէ՞, ինչու Մեղրին, օրինակ շատ կարևոր է Մեղրի հանգամանքը, և ինչու Ռուբեն Վարդանյանը, սա ցուցիչ է, մի կողմից առանց Զավենի Սարգսյանի կուսակցություն, մի կողմից Ռուբեն Վարդանյանը, ասենք ասում է Ռուբեն Վարդանյանը պոտենցիալով պատրաստում են Նիկոլին փոխարինող ապագա վարչապետ, բայց քանի որ քաղաքական առումով ինքը պետք է տրամպլին ունենա, այդ տրամպլինը Արցախն է։ Հիշեք, Ռուբեն Վարդանյանն ասում էր ներդրումներ Թուրքիայում, բան
Այսինքն, ես ընդհանրապես տեսակետ ասեցի, բայց որը իրականության բավական մոտ կարող է ունենալ, եւ տեսակետ եւ նաեւ փաստեր հիշեցրեցիք, շատ կարեւոր էր այսօր